գտակ, որպեսի, քանի որ առաջարկները առանձին-առանձին են դրվել ու քննարկության, Տիկին Խաչատրյանի բարձրացած հարցի հետ կապված կուզեի հասկանալ ինչու չլինի չզեկուցվող, որպեսի քննարկությունն էլ մեր լինի Տիկին Խաչատրյան, խնդրեմ, եթե կարելի է, որպեսզի գործընկերները քվեարկության հարցի մասին կհասկանաք, ինչու չլինի զեկուցվող, որովհետև հողի նպատակային նշանակությունները գալիս են զեկուցվող, բայց այն հարցերը, որոնք այդ դեպքում ինչի է փոփոխությունը վարչական շրջանում, այնտեղ կրճատումները, այդ բաժինների գալիս առանձին հարցով ու այս մյուսը, որը նույն անման հարց է, գալիս է չզեկուցվող։ Իմ քայլի վերած նախագիծը, բայց ինչի է եկել զեկուցվող։ Շատ բարի, հարգելի գործընկերներ, ուրեմն երկու երևի քվեարկություն իրականացնենք, ովքեր են կողմ, որ 2-ից 12-րդ հարցերը չլինեն զեկուցվող, չզեկուցվող երևի բացառությամբ 8-րդը, հա, եթե չէ, կարենք իրա միար ժամանակ քվեարկենք, ինչ։ Լավ, շատ բարի, ովքեր են կողմ, որպեսի 2-ից 12-րդ հարցերը չլինեն զեկուցվող։ Լինեն չզեկուցվող, խնդրում եմ գրանցվել։ Բայց դա ինչ են քվեարկում, եթե արդեն դրված է, իսկ ապա։ Ջուր ջան։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն, խնդրում եմ լռություն, ովքեր են կողմ, որպեսի 8-րդ հարցը լինի չզեկուցվող, խնդրում եմ գրանցվել։ Զրոյացրեք։ Հանդել ավել տիկին վարդենը։ Պանսակսեն մի հատ էլ կասեք, հաջորդ։ Ովքեր են կողմ, որպեսի 8-րդ հարցը լինի զեկուցվող։ Խնդրում եմ գրանցվել։ Խնդրում եմ գրանցվել, հարգելի գործընկերներ, ովքեր են կողմ, որպեսի 8-րդ հարցը լինի զեկուցվող։ Քվեարկությունն ավարտված է, գրանցվել է ավականու 48 անդամ, 15 կողմ, 13 դեմ, 16 զերմպա, որոշումը ընդունվեց, Տիկին Խաչատրյան զեկուցվողը դառնում, ոնց չէ։ Միատ, դուք ինչ եք արակ։ Տիկի Խաչատրյան, ձեր հարցը 8-րդ չընդունվեց, 8-րդ հարցը չզեկուցվող։ Դնում ենք հաջորդ հարց։ Ոչինչ, ես ելույթով կզեկուցեմ։ Շատ բարի, հաջորդ հարց։